Եվ ես պնդում եմ իմ ասածը ու շարունակում եմ պնդել։ Այս ձեր նշած 40-42 հազար քառակուսի կիլոմետր այն է, ինչ դաշնակցական կառավարությունը համաձայնեցրել է ռուսական կառավարության հետ, որ պիտի մնար ըստ համաձայնության, սակայն փաստացի հողի վրա ոչ 42, ոչ էլ նույնիսկ 32, 1040 քառակուսի կիլոմետր հող այլևս չկար, այդտեղ նշված են հողեր, Արաքսից մի 10-12 կիլոմետր արևմուտք, Նախիջևան, Սյունիքից մի 10 կիլոմետր արևելք, որոնք մեր վերահսկողության տակ չէին արդեն այդ պահին, հիմա ասեմ ինչ, դաշնակցականների ապիկալ կառավարման շնորհիվ, ասեմ տենց, ոնց որ դուք եք գալիս տեղից, ասում քաղաքական գնահատական է, հիմա ինչ վեր կենամ, ասեմ Համոհանջանյանին, ասեմ հողատու, ասեմ վարչապետ Համոհանջանյանը հողատու է, հող է հանձնել, կարս է հանձնել, Արդահան ու Կաղզվան ու Օլթի ու էլ ինչա ասեմ, ես դες չեմ ասի, որտեղ ես չեմ կարծում, որ ինքը հող է հանձնել, ես կարծում եմ, որ ինքը պայքարել է մինչև վերջ, որպես հայրենասեր մարդ, թուրքական ագրեսիայի դեմ, պայքարել է այնքան, ինչքան կարացել է ու պահել է այնքան, ինչքան այդ պահին մեր առաջին հանրապետության հիմնադիրներին հաջողվել է մինչև իրենց վերջին փամփուշտը կռվել ու պահել, ես չեմ պիտակավորի իրենց երբեք, ոչ մեկին, մեր առաջին հանրապետության հիմնադիրներից, բայց ձեր տրամաբանությամբ, ձեր այդ պարզ գծային լոգիկայով, ստացվում է, որ պետք է ասենք հողեն հանձնել, այդ բառից էլի դեպ, հանձնել է ընդհանրապես, որև է բան դիմացին ինքնական տալն է, ինչքան ես եմ տիրապետում հայոց լեզվին, որև է մի քիչ զորով խլվածը չի կարելի համարել հանձնած, սա երկրորդ, ու եթե դուք իսկական ռևանշիստ եք, պան Մինասյան, եթե դուք իսկապես մտածում եք ազատու Միացյալ Հայաստանի մասին, եթե դուք իսկապես մտածում եք Հադրութն ու Շուշին հետ բերելու մասին, դուք երբեք ու երբեք չպտի ասեք, որ Հադրութն ու Շուշին հանձնվել է, պետք է ասեք կորցրել ենք, որտև հանձնածը հետ չես բերի, կորցրածը հետ կբերես, շատ մեծ իրավական ու քաղաքական ու փիլիսոփայական տարբերություն էստեղ կա, որը դուք որպես ռևանշիստ ուժ, եթե այդպես ինեք ձեզ համարում, պետք է առաջինը արգել էիք, ասեիք այդ բառը չօգտագործեք, մի փակեք մեր հետ բերելու ճանապարհը։ Արձագանք Խաստորյան, ոչ միայն նշանակած չեք, բավական սանձարձակ հայտարարություններ եք անում, պարոն Երևան, հայտարարություններ, որով իբր փորձում եք ներկայացնել, թե իբր դուք գնահատական չեք տալիս, բայց իրական գնահատական տալիս եք, դուք ասում եք չեմ ուզում պիտակավորեմ, բայց հենց պիտակավորում եք ձեր իսկ խոսքերով, չպիտակավորը այդպիսի բան չի անում, դուք ուսումնասիրել եք միջազգային դիվանագիտություն, բայց ցավոք այդ կանոնի ներկությունը հիմա կիրառեցիք ուղիղ հակառակ իմաստով։ Երկրորդը, երբ խոսում ենք հայ-ռուսական այն համաձայնագրի մասին, որի հիման վրա փոխանցվել է, այո, թղթի վրա, եւ որը բոլշևիկները պետք է ապահովեին, թղթի վրա ապահովեին, հակառակ եթե պետք է ապահովված լինել, ինչ էին հանձնում իշխանությունը, հա, ամբողջ խնդիրը հենց այստեղ է, եւ սա կարևոր հիմք է հանդիսանալու մեր հետագա բանակցությունների համար Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, ասածը սա է։ Պարոն Մինասյան, հավանաբար դուք համարձակի նկատում եք, այլապես ես խնդրեմ, որ կորեկտության կոչ անեմ, որ մեր գործընկերների հետ ճիշտ բառապաշար օգտագործենք, պարոն Եղրյան, խնդրեմ։ Պարոն Մինասյան, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես չեմ համարում, որ մեր առաջին հանրապետության հիմնադիր հայրերը, վարչապետ Համոհանջանյանը, Ալեքսանդրապոլի պայմանագիրը ստորագրած, որոնք ոմանք կարող են անվանել Գիտին Խամոյան կապիտուլացիոն ակտ, Ալեքսանդր Խատիսյանը, ես չեմ համարում, որ իրենք հողատուներ են, ես իսկապես չեմ համարում, բայց ասում եմ, եթե ձեր տրամաբանությամբ շարժվեմ, եթե ձեր տրամաբանությամբ, պարոն Սաղաթելյանի տրամաբանությամբ շարժվեմ, կարամ ասեմ, եթե քաղաքական անհրաժեշտությունը լինի այս ամբյոնից ասելու, կարամ, բայց ես որպես պատմաբան ու որպես քաղաքական գործիչ, այդպես չեմ համարում, սա մեկ։ Երկրորդը, դուք ինձ ստիպում եք, որ լավ, այդ մասին չասեմ, որտեվ դա այս ամբյոնից ասելու չի, որտեվ մեզ մենակ Հայաստանում չի, որ լսում են, այդ երկրորդ մասով առանձին դիտարկում։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, ինձ թվում է դուք եք սկսում արդեն ձեր պատասխանները լսնել, դուք որ չշարունակեք, լավ կլինի։ Հիմա
Վերաբերում հետևյալ հուսամ ձեր նշանակատությունը թույլ կտանես պատասխանել որ երկրի անհրաժեշտություն նշանակատությունը հա դուք մի քանի օր առաջ ելույթ ունեցաք փորձելով պատասխանել իմ խոսքին առաջին հանրապետության եւ դաշնակցության կառավարության վերաբերյալ ու չգիտեմ ինչն էր պատճառը կամ ինչն էր ձեր շահագրգռությունը որ այնուամենայնիվ փորձել սև բծեր գտնել մեր պատմության մեջ հատկապես այդ ժամանակահատվածում, բայց կարծում եմ արդեն տեսակ ես գիրքը, ուսեմ նայեցիք ծանոթացաք ոնա գիտական որպես աշխատանք, պարոն Կարեն Խաչատրյանի, Համոս Սուկյասյանի և Գեղան Բադալյանի կողմից պատրաստված, ընդ որում քարտեզնել մեջը կա և 43,070 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանը բոլշևիկյան Հայաստանին թողնելու մասով ինչու է կարևոր այս հաստատումը որովհետև եթե մենք հատկապես հիմա այդ բանակցությունների շրջափուլում ենք սկզբունքային նշանակություն ունի հարցը թե ինչն է ելակետը և ինչ պատմական իրողությունների վրա ենք կառուցելու մեր հետագա հարաբերությունները, որպեսզի լինենք ավելի պինդ, ավելի ամուր, այլ ոչ թե, որ հաճախ հիմա տեսնում եմ, ամեն գնով փորձում են սովետական Հայաստանի տարածքը ներկայացնել, ընդ որում անդադ կրճատված տարածքները ներկայացնել, թե իբր սա Հայաստանի պետական տարածքներն է։ Մամին ասեն, ես առաջին հանրապետության պատմությունը շատ ու շատ դաշնակցականներից ավելի լավ գիտեմ, սա մեկ։ Ձեր ցույց տված գրքում բերված փաստերը բազմաթիվ այլ գրքերում բերված այլ փաստերի, այլ հուշերի, այլ փաստաթղթերի ու այլ քարտեզների հետ, ես շատ շատ վաղուց իմ ուսանողության տարիներին եմ ուսումնասիրել, ես նոր չի պիտի ձեզ ծանոթանամ։ Գնություն, քաղաքական դաշտը ապացուցելա։ Լրություն դալիճուն, պարոն Հակոբյան, լրություն, Տիկի Մինասյան, լրություն, կանոնակարգություն, պարոն Սիմոնյան, կանոնակարգ օրենքի համաձայն, Տիկին Մկրտչյանին հայտարարում եմ նախազգուշացում, շարունակեք։ Քաղաքական դաշտը, իսկ հիմա արդեն նաև պարոն Եղոյանին, պարոն Եղոյան, լրեք և թողեք շարունակվի ելույթը։ Ես խնդրում եմ իմ ժամանակը վերականգնեք, էլի։ Վերականգնեք պարոն Սիմոյան ժամանակը։ Պարոն Վարդևանյան, դուք շատ եք տեղից խոսում, մի խոսեք տեղից, շարունակեք։ Ես խնդրում եմ վերականգնեք իմ ժամանակը։ Ես ձեզ վստահեցնում եմ, պատմությունն է դա ապացուցել, ես չեմ ասում, դա։ Այն ընթացքում քաղաքական, որ ինչ-որ քաղաքական գործիչներ